վաղ սուտի թեթվերց ենք այդ այս շրջանակներում, ես սիրում եմ մի քիչ լավ իմաստով պրովոկացիա անել։ Լավ իմաստով, ինչ եմ ուզում ասեմ, ես ոչ ստանդարտ հարցեր եմ տալի, ուզում եմ հասկանալ, թե ինձ համար պատասխան ձեր հարցը։ Ամենակարևոր բաներից մեկը, եթե ոչ ամենակարևոր, դա մարդու emotional intelligence-ն է, որովհետև դու կարաս ասես փայլուն մասնագետ, Cambridge Oxford ավարտած 5-երով կարմի դիպլոմով, կարթազ գրես եւ այլն, բայց չկարողանաս կապնես, կապես ինքդ քեզ ու ոնց որ ասում են թիմի անդամ դառնաս, դա շատ կարևոր է, որովհետև մենք կարանք էլի դա ոնց որ ասում են բանալ բան է, դե իհարկե մենք ոչ թե թիմի անդամ ենք, որովհետև թիմին, բայց իրական տենց էլ կա, եթե դու, եթե ես զգում եմ, որ մարդը ուրիշ խոսքերով, օրինակ մեծամիտ ամիկիչ, անգլիայում դա կա, դա յուրաքանչյուր երկրում կա, բայց անգլիայում թե անգիտ մարդը Cambridge-ում Oxford-ում սուրված է, ես տեսեմ, ես զգացեմ դա, մեկ-մեկ մի քիչ ուրիշ ձև են իրանք, իրանք դա տիպ մենք Cambridge-ից ենք եկել, այ դա արդեն ինձ համար մեծ կարմիր դրոշակ ասած բանի, հա, որտեվ դա շակում է այս մարդը կարողա չմտնի մեր թե մեջ, որտեվ մեծամտություն դա սխալ է, մարամա 21-22 տարեկան անձը գիտեք ինչ մտամ, ինչ ես ասել կյանքում, որ դու տենց ձևավոր, այդպես նման հարցեր շատ կարող են, ու դա շատ դժվար է միանգամից հասկանալ, բայց կան տեխնիկաներ, կան հարցեր, կան